մի ընթացեք, էլի խնդրում եմ, մի խնդրատեք, հա, ուպսի հետ կապված, ընդհանրապես դա էլ է անարգանքի դրսևորում, եթե իդեպ նաև, որ ասում է ազգային ժողովի վարկի ձախողումը, այդ ուպսերով ա պայմանավորված, բայց ուրախ եղեք, պան Սիմոնյան, ձեզանից ավելի վատ վարկանիշ ունի, ձեր սարքած ասֆալտը, այդ ձեր սարքած ասֆալտը, այս 8-րդ գումարման նստաշրջան ազգային ժողովը կար ասֆալտում էիք, հիմա Բաղրամյանով գնացեք, կտեսեք, թե ինչ գեղեցիկ կարկատաններ են, այնպես որ պարոն Սիմոնյան, ուրախ եղեք, ձեր ղեկավարած ազգային ժողովից ավելի ցածր վարկանիշ ունի ձեր իշխանությունների կցած ասֆալտը, սրտիկը գնացեք ասֆալտ անողներին դրեք, այդ ազգային ժողովի նախագահ, սրտիկը անում, է պարզավ, որ այս ազգային ժողովը պետք է պլինտուսի մակարդակ ունենա, էլի, ինչ եք ուզում, դե Վինի Պուխի չեք կամ խոսեմ, ինչ անեք, դժբախտ մանկություն եք ունեցել, մուլ չեք նայել, գիրք չեք կարդացել, Հատ եք, էլի արդեն, ընդհատեք, լավ, բանկանը, ընդհատեք, լավ, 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 ընդ
գնամ, գոնե ես գնամ ընտրություններ անեմ, այս մեկը թողնա վարչապետ, այդքան չի վստահ։ Լավ, ինչևէ, ես հույսում եմ մի րոպե կվերականգնենք մի քանի առավել կարևոր խնդիրներ, սահմանազատման հետ կապված։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք հենց մի հատ փորձենք հասկանանք, ինչի հիման վրա է տեղի ունենում սահմանազատումը։ Հասկանանք, ինչի հիման վրա, որովհետև ասում եք սովետական միության վարչական սահմաններ հանրապետությունների։ Ես խնդրեցի հանձնաժողովում քննարկման ժամանակ Թետիկին Կարապետյանին, թե պարոն Վարդանյանին նշել այդ փաստաթղթերի մեջ այն կետերը, որտեղ հստակ նշված է վարչական սահմաններ, հղումը կա, չներկայացվեց։ Հիմա մենք ասում ենք, լավ, այս ուտան չներկայացվեց, դա իրանց օրինացն է, որովհետև այդ թղթի մեջ վարչական սահմաններ նշումը չկա։ Հիմա մենք ասում ենք 88 թվականին այս թուղթն է ստորագրվել։ Հասկանանք, ինչ սահման կա, որտեղ այստեղ գրված է Բաղանիս նոյեմբերյան շրջանի ոսկեպար եւ Բաղանիս ուրեմն սովխոզներին փոխատուցել տարածք։ Այդ տարածքը փոխատուցվել է, այդ վարչական սահմանը, որը դուք որպես հիմք եք ընդունում, այդ տարածքը փոխատուցված է, թե չէ։ Սարիգյուղ, Վազաշեն, Դիտավան, էսել Իջևանի շրջան, տարածքները փոխատուցված են, թե չէ, ասում են դա գաղտնիք։ Լավ, չիմանանք մեր երկրի տարածքը որտեղից է, որտեղով անցնում։ Ասում եք միլիմետրի ճշտությամբ գիտեք։ Հիմա կոնկրետ հարց եմ տալի, այս տարածքները փոխատուցում արված են, թե չէ։ Սա ընդունում եք, թե չէ։ Եթե ընդունում եք, քարտեզները բերեք եւ ցույց տվեք։ Վերջապես Արցախի հանրապետության մասին պատմական այս զեղծարարությունների մի ամբողջ պլեյադա է։ 91 թվականին արդեն երբ Հայաստանը համաձայնվեց ստորագրել Ալմատայի հռչակագիրը եւ այլն, ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում։ Բա ի՞նչ էր բանակցում։ Ասում եք 96 թվականին Լիսաբոնում ԵԱՀԿ-ն ընդունեց, չէ, ԵԱՀԿ-ն ոչ մի բանը չի ընդունել։ Հայաստանը վետո դրա դրել եւ դա աղելա գլխավոր քարտուղարի հայտարարություն։ Գործով նախագահի հայտարարությունը։ Նույն տրամաբանությամբ Հայաստանն էլ այդ Ադրբեջանն էլ հետո վետո ադրել Քիվեստի վրա։ Այսինքն չի եղել այդպես բան։ Բայց այո, 96 թվականին աղելա դա որպես ելակետ։ Հետո ի՞նչ ենք ունեցել։ Միքայել ավելի բարձր, ընդհանուր պետություն, որ Ալիևը կոչեց սևից ավելի սև։ Եկեք ընդունենք, որ հորիզոնական հարաբերությունները շատ ավելի բարձր են, քան թե Արցախը Ադրբեջանի կազմում ինքնավարություն։ Հետո եղավ Քիվեստը, որի մասին այդքան խոսում ենք, որ ասեմ, դե մի հատ ցույց տվեք այդ թուղթը, որտեղ գրված է, որ Մեղրիի փոխանակում կա։ Նշել են բազմաթիվ միջազգային աղբյուրներ, որոնք ասում են, տենց բան չկա։ Հետո եղավ Կազանը, որը էլի դա չէր ենթադրում միջազգային հանրությունն ընդունել, եթե միջազգային հանրությունն ընդունելա, ինչեր ասում Արցախի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետքա որոշվի կամ արտահայտության ազատ կամ արտահայտության միջև, որին պետք է մասնակցեն նույն համամասնությունները, որևէ սահմանափակում չպետքա լինի, ասում եք սահման տարածքային ամբողջականություն, դա մեկը մյուսին չի ակասում։ Իմ ձեռքին լրիվ պատահաբար, դուք էլ այդ ինտերնետն եք, կարող եք նայել 1992 թվականի 12:44 բանաձևնա,
որտեղ ՄԱԿ-ը ընդունում էր Սերբիայի ուն ժամանակ Հարավսլավիայի տարածքային ամբողջականությունը, բայց հետո ընդունեց Կոսովոյի անկախությունը, որովհետև տարածքային ամբողջականությունը չի արգելում ժողովրդերին ինքնորոշման սկզբունքի հիման վրա անկախություն հռչակել։ Դուք հակառակն եք պնդում, ասում եք միջազգային հարությունը, ասում էր Արցախն Ադրբեջանի կազմում է, ասում էր այսօր իրավաբանորեն Ադրբեջանի կազմում է, բայց պետք է ստանա իրավունք, բաց որպեսի մեր կապանոց չեն, բացեք նաեք օրինակ Արցախում ընդլությունների վերաբերյալ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, ասում են մենք ընդունում ենք, որ Արցախի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ժողովրդավարական ընտրություններով ձևավորի իշխանություն, բայց դա չպետք է կանխորոշի իր հետագա կարգավիճակի որոշումը։ Կընդունում են, որ կարգավիճակը արկախված է, որ Ադրբեջանի մաս չի։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, ասեց, միջազգային գործընկերները մեզ խնդրում են, հորդորում են, որ մենք իջեցնենք նշաձողը։ Այ ես դեռ ժամանակ այնտեղ եմ նստում, ու էլի իմ գործընկերներից հարցել են, ովքեր են այդ միջազգային գործընկերները։ Մեկի անդուր Պարոն Խաչատրյան, մի րոպե, մի րոպե խնդրում եմ ավելացրեք պարոն Խաչատրյանը, որտեղ մտածվել է։ Այդ մի րոպեն ներեցեք, ովքեր են այդ միջազգային գործընկերները, անուն ոչ ոք չի տվել։ Ինչքան մի քիչ, էլի անուն ոչ ոք չի տվել։ Մեկ էլ հանկարծ հոփ Պրագան, որտեղ Հայաստանի իշխանությունները ճանաչեցին Արցախը Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը դրանից ոգևորված շրջափակեց Արցախը, հետո Միքայել Ավել գնացին, ճանաչեց Ադրբեջանի 86800, բայց Ադրբեջանը 29800, դե ճանաչել է, դե ճանաչել է, դե 60 կիլոմետր է հետ բերեք։ Ինչև է Ադրբեջանը ասես, դե եթե ճանաչում ես, ճանաչում ես, վերջ իմ տարածքնա։ Եվ եղավ են ինչ որ եղավ, իսկ հիմա ասում են, այ մենք ասում ենք, տեսեք ինչ տրամաբանությունա։ Ասում է, չգնացին Սոֆիա բանակցելու, գնացին Եվլախ։ Այսքան Ադրբեջանը հարցակվեց, որովհետև գնացին բանակցությունների Եվլախում։ Ժորտ լուրջ։ Հասկանում եք ինչ ասում, ասում է, Ադրբեջանի հետ պետք է գնային Սոֆիայում բանակցելու, բայց քանի որ գնացին Եվլախում, Ադրբեջանը հարցակվեց։ Լավ էլի։ Հա, էլի, հա, հիմա մյուսը ավարտեք։ Հա, բայց դա չբերեց այդ ամեն ինչ։ Բերեց նրանը, որ ասիք դու, երբ ես մյուս խնդիր, դուք ասում եք, դու ցավոք սրտի ավարտվելա ձեր ժամանակը, ես խնդրեմ ավարտել։ 10-20 վայրկյան էլ էլի։ Լավ, իմ խոսքից եթե մեջբերում եք անում, լրի վարեք, ես ասեցի, Հայաստանը հրաժարվել է Արցախի անվտանգության երաշխավորի պարտականությունից, հանձնարարությունից, եւ դա ճանապարհ բացեց Ադրբեջանի ագրեսիայի համար։ Այո, դուք ձեռքի հետ լվացիք, Արցախը թողեցիք մենակ Ադրբեջանի դեմ, եւ եղավ այն, ինչ որ եղավ։